Լրանում է Սովետական միության վերջին հերոս Օլեգ Բաբակի մահվան 28-րդ տարելիցը։ Օլեգ Բաբակը Ադրբեջան էր ուղարկվել ԽՍՀՄ ներքին զորքերի հատուկ նշանակության Սոֆրինյան բրիգադի կազմում։ Նա զոհվել է 1991 թվականի ապրիլի 7-ին Ադրբեջանի Գուբատլի շրջանի Յուխարե Ջիբիքլի գյուղի բնակիչներին հայ գրոհայիններից պաշտպանելու ժամանակ։ Սահմանի մոտակայքում տեղակայված գյուղը հաճախ էր գնդակության ենթարկվում Մեծ Հայաստան ստեղծելու գաղափարով ապրող հայ ազգայնամոլների կողմից։ ԽՍՀՄ ներքին զորքերի հատուկ նշանակության Սոֆրինյան բրիգադային գումարտակը Սովետական միության ռազմական հրամանատարության կողմից խաղաղ բնակության պաշտպանության նպատակով էր ուղարկվել։ Այդ գումարտակի ոչ մեծ դասակը Յուխարե Ջիբիքլի գյուղում էր ծառայության անցնում, որի հրամանատարությունը հանձնարարվել էր երիտասարդ, սակայն արդեն փորձառու լեյտենանտ Օլեգ Բաբակին։ 1991 թվականի ապրիլի 7-ին 70 հոգուց բաղկացած հայ գրոհայինները հարձակման են անցել։ Տեղի անզեն խաղաղ բնակությունը զանգվածային գնդակության է ենթարկվել հայ զինյալների կողմից։ Օլեգ Բաբակի գլխավոր նպատակն էր մարդկանց դուրս բերել այնտեղից։ Չնայած հակառակորդի ուժերի գերակշռությանը, լեյտենանտը երկու սերժանտի հետ մինչև վերջ մարտնչել է հայ զինյալների դեմ։ Արյունահեղությունը դադարեցնելու համար Օլեգ Բաբակը մի քանի անգամ փորձել է բանակցել զինյալների հետ, սակայն դա նրան չի հաջողվել։ Երկու ժամ տևած անհավասար մարտերից հետո հայ զինյալները դաժանորեն սպանել են սովետական սպային։ Օլեգ Բաբակի մահվան հետ կապված քրեական գործ է հարուցվել։ Հետաքննության աշխատանքներին 18 հայ զինյալ էր ներգրավել և այն գաղտնի էր անցկացվում։ Սակայն մինչ այսօր 700 լեյտենանտի մահվան մեղավորները չեն կրել իրենց արժանի պատիժը։